Gyumriyum 36 ընտանիք նոր տարին կդիմավորին նոր բնակարանում։ Հայաստան համահայկական հիմնադրամի մուշ երկու թաղամասում կառուցված երկու բնակելի շենքերի բացման պաշտոնական արարողությունը կայացավ այսօր։ Որպես բնի գյումրեցի մարդով վերապրել է երկրաշարժը, գիտի թե ինչ ասել է 3 տասնամյակ ապրել բնակներում, հասկանում եմ եւ իրապես կիսում եմ ձեր երջանիկ եւ ուրախ օրը։ Բարք Աստծո մեր բարերարներին թող տա հնարավորությունները շատ եւ կարողանան մեր քաղաքում եւս նորից բնակարաններ կառուցեն։ Ընտանիքները երկրաշարժի հետևանքով անտուն մնացած եւ մինչեւ օրս տնակում ապրողներ են։ 3 բնակարան էլ հանձնվել է 44 օրյա պատերազմում զոհված զինծառայողների ընտանիքներին։ Բնակարանները բոլորը սոցիալական են, այս բնակարանները բնակիչների սեփականությունը չեն։ Տվել ենք 5 տարով եւ 5 տարի հետո, երբ որ տեսնենք, որ այս բնակարանները ամբողջովին լավ պահված են, այդ մարդիկ արդեն հաստատվել են այդտեղ, որովհետև վստահ չեմ ուզում ինչ որ մի քիչ բացասական բաներ ասեմ, բայց վստահ եմ, որ այս բնակարանը եթե ուղղակի մարդկանց նվիրաբերենք, այս բնակարանը մի մասը մյուս օրը կվաճառվեր։ Որպես ես մարդիկ նաև ամրանան այս բնակարանում, իրենց դոմիկները քանդվելու, իրենք հետ դարձի ճանապարհ չունեն, եւ խնդրել ենք բոլորին, որպեսզի խնամքով վարվեն այս իրենց տրված գույքի հետ, եւ 5 տարի հետո արդեն կդիտարկենք այդ բնակարանը իրենց նվիրաբերելու հարցը։ 70-ամյա Թուխիկ Մարտիրոսյանը երկրաշարժից հետո մինչև այսօր տնակում է ապրել։ Այս ընթացքում ընտանիքի անդամներից երկուսին է կորցրել։ Ափսոսում է, որ Լուսահոգի ամուսինն ու որդին, այդպես էլ լուսավոր ու կահավորված բնակարանը չտեսան։ Այստեղ կապրի մյուս որդու հետ, որը պայմանագրային զինծառայող է եւ հիմա սահմանին է։ 34 տարի երկար ու ցիկ տարիներ ապրել ենք, շնորհակալություն իմ դոմիգիցս, օրենսդրի այդ կան տարի պայել է, իմ կարծիքս կրիշ է եղել, որ ես դեռ դուր չեմ ընկել, որ ես վարձով չեմ ապրել։ Նոր ծրագրով Հայաստան հիմնադրամը եւս երկու բնակելի շենք է կառուցում դարձյալ մուշ երկու թաղամասում 40-ից ավելի ընտանիքի համար։ Այս տարվա թելեթոնի մասնակիցների մեջ մեծաթիվ են փոքր գումարներով բարեգործություն իրականացրած քաղաքացիները։ Հիմա այսպիսի շենքերը, երբ որ տեսնեն իրենք, թե այդ գումարները ինչպես են ծախսվել, ամենակարևորը մարդկանց դա է հետաքրքրում, թե իրենց տված գումարները նպատակային են, թե ոչ։ Հիմա եթե տեսնեմ, որ այդ գումարները նպատակային է, իսկապես տեղ է հասել, եւ դրանից 35 ընտանիք հիմա երջանկացել եւ երկու տարի եւս կրկնապատկվի կամ կհերապատկվի, համոզված եմ, որ իրենց կյանքի նպատակ կդարձնեն վերջը բարի գործ անելու։ Հարցին, թե արդյոք տեղին է բնակարանամուտ տոնել Գյումրիում այն դեպքում, երբ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը շարունակում է փակ մնալ, Վահագն Խաչատուրյանն արձագանքեց։ Կյանքի բնական հունով գնումը։ Նույնը մենք կարող ենք այլ խնդիրներ առաջարկել։ Դուք էլ շատ լավ գիտեք, Գյումրին էլ այսօր այնպիսի խնդիրներ ունի, որ շատ ավելի կարևոր են, միգուցե քան թե այսօրվա այս բնակարանամուտը նշելը, բայց գտնում եմ, որ սա էլ շատ կարևոր է։ Մենք մեր տրամադրությունը հասարակական նաև պետք է փոխենք։ Մենք պետք է կարողանանք ապագային լավատեսությամբ նայենք։ Եթե չենք անում, հիմա տեսեք 35 տարի մարդիկ սպասել են։ Ամեն օր այդ վիճակի մեջ են եղել, վերջո իրենց երազանքը իրականություն է դարձել։ Անօթևանության հարցի լուծման համալիշ պետական ծրագիր կա։ 2023 թվականին Գյումրիին ուղված պետական միջոցներն էլ կաճեն, վստահեցրեց տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը։ Ուրախությամբ նորից պետք է ասեմ, որ առնվազն 20%-ով տարբեր ուղղություններով մեր բյուջեն ավելի մեծ է, նախարարության բյուջեն եւ պլանավորած աշխատանքները ավելի շատ կլինեն, և Գյումրուն Շիրակի մարզին բավական մեծ բաժին կա այդ ամենի մեջ։ Պաշտոնական տվյալներով Գյումրիում դեռ 2743 տնակ կա։ Կառավարության որոշմամբ մինչև 2027 թվականը հանրապետությունն ազատվելու է բոլոր տնակներից։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։